Սենակշի պրոյկտ կարդակարիս դապատիմ հեպլ մոնեցիլեզի ախլովլեպս ինպորմացիա ամդրոմդ է առակտուց ինաստարից նովիտ ռոմանոս սկույտավը սամարդալ դամցավը բիսատմի դավումորչիլեպլովաշիս Հով իմաշի արի ու սասա իմաշի ու զիս ու ես էիս, դակավե բուլի ավոյ, ամսաղամոսով վեն մո ախերխերթով իմա մոսլաս ու դա դիլաս մոտիցով դա իմաս գամու ուտան է բենու գանա չենցով. Արավի թար ասվան գմարովաշի արի ո Հելի չոնիք էխնիս մաշտաբիստ, ատի է ռոգործումիցիտ է ասամոզ դա մեծամիդիարիս ու ծինանղթեքովիս գացիվան։